Պաշտոնական Բաքուն արձագանքել է Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջև մոտ ապագայում հանդիպում կազմակերպելու Հայաստանի արտգործնախարարի հայտարարությանն ու պնդել, թե Ադրբեջանը միշտ պատրաստ է բովանդակային բանակցությունների Ղարաբաղյան խնդրում առաջընթացի հասնելու համար։ Այդ բանակցությունների միջոցով պետք է լուծվեն Ադրբեջանի գրավյալ տարածքներից հայկական ուժերի դուրսբերման, բռնի տեղահանվածների վերադարձի հարցերը, ապա գործակալությանն ասել է Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Հիքմետ Հաջիևը։ Ավելի վաղ Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանը պատասխանելով Արմենիա հեռուստաընկերության հարցին, թե արդյոք այս պահին քննարկվում է Փաշինյան-Ալիև հանդիպման հնարավորությունը, ասել էր. «Անմիջական շփումներ կլինեն այն ժամանակ, երբ մենք կհասնենք այդ պահին»։ Այլ դուք արդեն լսել եք, որ ես հեռախոսազրույց եմ ունեցել տարբեր Փաշինյաների հետ, որոնք անմիջական դերակատարություն են այդ գործընթացում։ Սա շարունակվելու է, մենք նպատակահովված հաշվարկած քայլերով շարունակում ենք այս գործընթացը։ Անմիջական շփումները կլինեն այն ժամանակ, երբ որ դրա համար երբ որ կհասնենք այդ պահին։ Ես չեմ խոսում ամիսների մասին, ես խոսում եմ շաբաթների մասին, եւ մենք այդ գործընթացի մեջ ենք։ Ադրբեջանում ընդլիմադիր ակտիվիստները զանգվածաբար կանչվում են ոստիկանություն 3 օր առաջ Հանրապետության հարյուրամյակին Բաքվում խաղաղ երթ անցկացնելու համար։ Թուրանգործակալության հաղորդմամբ առնվազն 4 ակտիվիստ արդեն կալանավորվել է զանգվածային հավաքների մասին օրենքը խախտելու մեղադրանքով։ Ընդդիմադիր ռեալ շարժումը դատապարտել է աջակիցների նկատմամբ հետապնդումները, պնդելով, թե երիտասարդները փորձել են ընդամենը երթ անցկացնել առանց քաղաքական կարգախոսների, սակայն իշխանությունները նույնիսկ դա չեն հանդուրժել։ Երկշաբաթյա բացակայությունից հետո Վաշինգտոնը վերադառնում Թուրքիայի դեսպանը, որին Անկարան ետ էր կանչել Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Սպիտակ տան որոշման պատճառով։ Անադոլու գործակալության հաղորդմամբ առաջիկա 2 շաբթի արդեն դեսպանը կվերսկսի դիվանագիտական ծառայությունը։ Նույն օրը Վաշինգտոնում կհանդիպեն Թուրքիայի և Միացյալ Նահանգների արտգործնախարարները։ Երկու երկրների ավանդական դաշնակցային հարաբերությունները վերջին շրջանում սրվել են։ Անկարան մեղադրում է Վաշինգտոնին Սիրիայի քրդերին աջակցելու, Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու, ինչպես նաև Թուրքիայի նախագահին դիմախոս Ֆեթուլլա Գյուլենին չարտահանձնելու համար։ Ամերիկահայ հայտնի հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը Սպիտակ տանը հանդիպել է նախագահ Դոնալդ Թրամփի հետ քննարկելու 63-ամյա Ալիս Մարի Ջոնսոնին վաղաժամ ազատելու հարցը, ով ցմա ազատազրկման է դատապարտված թմրամիջոցների առողջարկի համար։ Քարդաշյանն այս հարցով զբաղվում է դեռ անցած տարվանից և նախագահ Թրամփի հետ հանդիպումից հետո հույս է հայտնել, որ տարեց կնոջը կյանքի երկրորդ հնարավորություն կտրվի։ Հրաշալի հանդիպում ունեցանք, քննարկեցինք բանտային բարեփոխումներն ու ազատազրկման հարցերը, իր հերթին Twitter-ում գրել է Միացյալ Նահանգների նախագահը։ Ռեալի մարզի Զինեդին Զիդանը անակնկալ հայտարարել է պաշտոնը լքելու մասին, պնդելով, թե եկել է փոփոխությունների պահը։ Հայտնի ֆուտբոլիստը Ռեալի գլխավոր մարզչի պաշտոնը ստանձնել էր 2 տարի առաջ, նրա առաջնորդությամբ արքայական ակումբը աննախադեպ արդյունքների հասավ, 3 անգամ անընդմեջ դառնալով Չեմպիոնների լիգայի առաջատար, լավագույնը Իսպանիայի առաջնությունում նվաճեց երկրի սուպերգավաթն ու UEFA-ի սուպերգավաթները։ Ընդհանուր առմամբ Ռեալը Զիդանի առաջնորդությամբ 9 գավաթ է նվաճել, ճիշտ այնքան, որքան ակումբի նախորդ 6 մարզի ները միասին 8 տարվա ընթացքում։ Tomé la decisión de no seguir el próximo año. Ռեալը պետք է շարունակի իր հաղթական ընթացքը եւ փոփոխության կարիք ունի դրան հասնելու համար։ Նրանց նոր խոսքի հարկավոր գուց է նոր մոտեցումներ եւ այդ պատճառով է, որ ես որոշեցի հեռանալ։ Անցած տարի հոկտեմբերին Զիդանը արժանացել էր FIFA-ի տարվա լավագույն մարզիչ մրցանակին, դառնալով առաջին ֆուտբոլիստը պատմության մեջ, որին հաջողվել է լավագույնը ճանաչվել եւ որպես խաղացող, եւ որպես մարզիչ։